ասեմ, հեգերը սարքեցին, ակնակա ունենք, բայց չեմ հասկանում, այս երկիրը ոնց են իրան կարողանում, այս վիճակում հասնեն, հոսանքը վաճառեն ուրիշին ավելի էժան գնով, իսկ իրա անձնական ժողովրդին տան ինչ, ես չեմ հասկանում, այս ինչ գներ են դրել հոսանքի մայլ գազի, թե ժողովրդի ստիպած, ուզում են, որ ամբողջ ժողովրդը հելյուս տեղից գնամ, բայց այս կռիվը ամեն ինչի համար, իրանց համար, որ մենք գնանք, իրանք մնալու են ստեղ, իրար են ուտելու, այ հենց դրա համար ենք ամ, իրանց մասին ենք մտածում, եկել ենք հենց իրանց համար, որ վաղջը միսոր չլսենք, սունը շան թատ չի կտում, նավել կծում են, չտեսար, որ պանում ոնց իրար գզեցին, հյուսիսային պողոտար մեր կուշուն իրար գզեցին, վաղջը միսոր այդ վիճակում մի պիտբուլը գնալու է հարցարվի են ստապի վրա։